Կարոջան, ով Կարոջան, Էրներ ջանից, ով տղես։ Մենք ենք մեղավոր, մենք, մամ, ես քեզ քանի անգամ ասեցի, մամա, ես քեզ քանի անգամ խնդրեցի, քանի անգամ ասեցի, մամ, ինչի չխոսացիր պապայի հետ, ինչի ոչ մի բան չարեցիր, մամ։ Մենք ենք մեղավոր, մենք ենք, մեր պատճառով էս ամեն ինչը եղավ, մենք արեցինք, մենք ենք մեղավոր, մենք։ Այսինքն 8 տարի։ Աղբորս տանանք հողի տակ դրեցինք, որ այդ լակոտը 8 տարուց դուրս գա, պապ։ Ջահել եմ, երևի ուրիշ բաներ են հաշվի առել։ Ինչ են հաշվի առել։ Աղբորս մեռնելուց հետո մեղավոր են ճանաչում, որ աղջիկը սպանել է, են հաշվի առել։ Մեկը Կարունին հետ չենք բերել։ Հա, ճիշտ ես ասում, պապ։ Ճիշտ ես ասում, ամեն ինչ ճիշտ ես ասում, բա աղջիկը։ Ինչ շարունակի վրա։ Ավելի, պապ, այս ամեն ինչի մեղավորը ինքն է, այս ամեն ինչը ինքը արեց։ Հիմա իր սենյակում հանգիստ պարկել է, իբր ոչ մի բան չի եղել, իբր վատ է։ Պապ, ես քո նման չի, պապ ջան, ես քեզ ընդհանրապես չեմ ճանաչում։ Դու միշտ ճշտի կողմն ես եղել, պապ, դու ինչքան էլ շատ սիրես մեկը, միշտ ճշտի կողմն ես եղել։ Դու հորքուրին ինչքան շատ ես սիրում։ Դու քո քրոջը այդքան շատ սիրելով տնից հանել դուրս ես շպրտել, հիմա ինչ ա եղել քեզ, պապ, ինչ ա փոխվել։ Պապ, Նարեն ավելի վատ բան ա արել, քան քուրը։ Վրա, ես երեխա եմ կորցրել։ Ու չեմ պատրաստվում մյուսին էլ կորցնել։ Պապան ուր է բա։ Խանութ ա գնացել։ Ոնց ասար։ Նարե, այսօր են օրն ա, որ պետք է միասին լինենք։ Միասին գնանք գյուղ ու գանք։ Մամ ջան, խնդրում եմ, էլի։ Ես հանգիստ եմ լինում, երբ որ մենակ եմ գնում։ Որ միասին գնանք։ Դուք գալու եք Արփիի մոտ։ Գալու եք Արփիի գերեզման։ Ես գնում եմ, նստում եմ, խոսում եմ Արփիի հետ։ Հետո գնում եմ Արփիենց տան մոտ։ Տեսնում եմ պատուհանները բաց են։ Լուսիկ տոտային եմ տեսնում։ Կորացած ու մազերը ամբողջությամբ սպիտակել են։ Գիտես, մամ, տպավորություն է, որ այդ մարդիկ ներս են մտել 6 տարի առաջ ու էլ դուրս չեն եկել այդտեղից։ Ասում ես 4-ով գնանք, հետո նստենք, հաց ուտենք։ Ախր մենք 4 հոգի ենք, 4-ս էլ տարբեր կարծիք ունենք այդ նույն իրավիճակի մասին։ Մարդիկ միասին են գնում, միասին են սգում, երբ որ նույն կարծիքի են, երբ որ նույն բանն են մտածում։ Բայց մեզանից ամեն մեկի համար տարբեր մարդիկ են մեղավոր։ Վրամը միջև հիմա զղջում է, որ չի սպանել Հայկին կամ Միքոյին։ Դու պապան Արփին եք մեղադրում։ Չգիտեմ, երևի հոգու խորքում ինձ էլ եք մեղադրում, ուղղակի չեք ասում, որովհետև ես ձեր երեխան եմ։ Դե մեկին կորցրել եք, հո մյուսին էլ չեք կորցնելու։ Ու դրանք իմ բառերը չեն։ Պապան է այդ ասում։ Մամ, մենք ուղղակի
Նույն սուքը չենք կիսում։ Նույն ձևով չենք մտածում։ Ես չեմ հասկանում, այդ ո՞նց է ստացվել, որ 2 տարի շուտ են բաց թողել։ Ես չգիտեմ, ես ոչ մի բան չգիտեմ, չեմ էլ ուզում խոսել այդ թեմայով։ 6 տարի։ Ընդամենը 6 տարի իմ երեխու արյան դիմաց։ Դե մնում էր մի հատ էլ վրամի մոտ այդպես խոսեիր ու վերջ։ Նարե։ Դու գիտեիր։ Չէ, որտեղից պիտի իմանայի։ Չգիտեմ, չզարմացար դրա համար եմ ասում։ Դե ուղղակի չարձագանքեցի։ Նարե, մենք չենք մոռացել եղածը, ձեր հարաբերությունները, քո մասնակցությունը։ Պապա, 6 տարի է անցել։ Թեկուզ 16 տարի անցնի։ Այդ տղեն մեր թշնամին է։ Ճիշտ է, ես ասել եմ, ներել եմ, որովհետև վրամի մասին եմ մտածել։ Բայց սիրտս չի ներել։ Սիրտս աղջիկ ջան, չի ներել։ Հիմա ինչի ես դու այդ ինձ ասում։ Ուղղակի ասում եմ։ Ուղղակի ասում եմ։ Չեմ խանգարում։ Չէ։ Բայց ինձ ո՞նց ես գտել։ Գտել եմ։ Ինչ որ բան ա եղել։ Ինձ աղբորդ համարն է պետք։ Որ երկար բարակ կյանքս չպատմեմ, որովհետև հիմա դրա ժամանակը չի։ Կասկածներ ունեմ, որ քուրս աղբորդ հետ է։ Ու ամենակարճ ճանապարհը հիմա այն է, որ աղբորդ համարը տաս։